Խոսեմ կարճ հիմնականում երկու ցանկություն մաղթանք։ Ես չեմ ուզում, որ ես մեր համար ամոթխալի պատերազմից հետո մեր հավաքները, հանդիպումները հիշեցնեն, օրինակ, այդ հեղափոխական Ռուսաստանի էլիտայի Փալիզյան հանդիպումները, որոնք ուղղակի արձանագրում էին, որ ինչ վատ եղավ Ռուսաստանից եղավ և այլն և այլն։ Մենք ունենք երկիր, ճիշտ է ցանկի եկած, որը գործում աջակցության կարիք ունի վերականգնվելու, իսկ դրա համար ընդհանրապես մի խոչընդոտ կա, դա Նիկոլի անցավոր վարչախմբի հեռացումն է։ Առանց այդ վարչախմբի հեռացման ոչ գիտության մասին է պետք մտածել, ոչ ռազմատնտեսական փոփոխությունների, դա անհնար և ժամավաճառություն է։ Մենք պետք է այսօր մեր քայլերով, մեր գործողություններով, ոչ թե խեղճի տպավորություն թողնենք, այլ ուժեղի, հաղթացի, որտեղ մեր տղերքը առնվազն 5000 հոգի զոհվեցին, որ մենք ինչ-որ առաքելություն ունենք, իրականացնենք, ոչ թե խեղճացած քայլենք և տխուր ոտանավորներ լսենք։ Ես տեսնում եմ ստեղ հավաքված մարդիկ, որոնք ես ազգի էլիտան են, էլիտայի մի մասը։ Մենք պետք է թելադրենք և ոչ թե խաղանք Նիկոլի կեղտոտ օրակարգերը, մի հիմարություն դուրս տա, մենք սկսենք հերքել, որ դա այդպես չէ, նա ամեն օր մի հիմարություն դուրս է տալու, մենք ինչ են դնելու ենք մեր ամբողջ ժամանակը վատնենք նրա հիմարությունները հերքելու, կամ ուղղակի մենք պետք է արդեն ազգանք, որ պետք է օր առաջ կանխենք նրա հետագա անցավոր գործողությունները, անցավոր քայլերը։ Հերիք չէր, չհամոզվեցիք նաով է, չհամոզվեցիք այդ տականքների հանցախումբը, ովքեր էին, ինչու 18 թվականին եկան, և ես ուզում եմ ասեմ, խնդրեմ ձեզ, որ այլևս չօգտագործեք ժողովուրդը գնաց նրանց հետևից, ոչ, ժողովուրդը նրանց հետևից չի գնացել, բանական հատվածը ժողովրդի մնացել է տանը, ոչ քվեարկել է իր օգտին, ոչ ձայն է տվել, նաև գոնե պաշտոնական տվյալները, քանի հոգի են նրանց այդ թափթփուկներին քվեարկել։ Ես մի խնդրանք, ես հիմա ինձ հետ կապված, մեր հետ կապված, ես ստեղծեցի, այսօր հայտարարել եմ այդ մասին, յուրօրինակ հարթակ ենք ստեղծում, և ես խնդրում եմ, կոչվում է ճշմարտություն սերունդների համար, որտեղ յուրօրինակ հարթակ է լինելու ոչ միայն զոհված, անհետ կորած զինծառայողների, ծնողների համար, այլ բոլորիս համար, որ ներկայացնենք, բերենք փաստերը, բերենք մեր ունեցածը, մեր գիտելիքները, փաստերը, տեղի ունեցածը, որ հետո, երբ որ առաջիկա մեզ վստահ եմ շատ շուտ, այս վարչախումբը փոխվի, մենք այդ փաստերը, որպես փաստահավաքում, տրամադրենք մեր Նյուրնբերգյան դատավարության համար, առանց այդ դատավարության Հայաստանը չի կարող լինել, և ասեմ վատ բան, իրավունք էլ չի ունենա, գոյություն ունենա, եթե մենք չանցնենք մեր Նյուրնբերգով, որտեղ մեր երեխեքը հիմա երկնքից, որ մեզ նայում են, ասում են, դուք պետք է անցնեք նրանով, ինչ-որ գերմանացիները անցեմ 1945-ով։ Եթե գերմանիան 1945-ին չանցներ իր Նյուրնբերգով, այսօր կամ չէր լինի, կամ մի խեղճուկրակ Ալբանիայի տիպի երկիր կլիներ, միավորումն էլ տեղի չէր ունենա։ Մենք պետք է ունենանք մեծ երազանքներ, որ ընդամենը գոնե առաջին երազանքը, որ 10 տարի հետո մեր սոցիալ-տնտեսական իրավիճակը, ռազմական արդյունաբերական վիճակը այնպիսին լինի, որ և ադրբեջանցիները, այո, և թուրքերը ասեն, բա մեզ ասում եք, մենք ենք հաղթել, բա հայերը ինչու են մեզանից ավելի լավ ապրում, ինչու են մեզանից ավելի ուժեղ, ամեն ինչով։ Մեր պոտենցիալ ազգի շատ մեծ է, մեր թշնամիները մեզ ավելի լավ են ճանաչում, մեզնից ավելի, ինչու են վախենում, Ալիևը մինչև հիմա մեզնից վախում է, որ ձեռը սենց է անում, ոչ մի անգամ, ոչ մի ադրբեջանցի ղեկավար, սկսած 1918-20 թվականից, չի համարձակվել հային ուղված բռունցք ցույց տալ, որովհետև գիտեր հետևանքը ինչ է լինում։ Ալիևն է թող իմանա, որ այս սրա պատասխանը ինքը ստանալու է, չգիտեմ երբ է ստանալու, շատ շուտով ստանալու է,
Մենք պետք է ունենանք մեծ երազանք եւ այդ երազանքի արդյունքում հետեւանքով թե ինչով եւ Շուշին եւ Հադրութը մերն է լինելու, չկասկածեք, բայց դրա համար մենք ոչ թե պետք է տխուր բանաստեղծություններ գրենք, այլ կոնկրետ գործողություններ անենք, կոնկրետ քայլեր անենք եւ ոչ թե խեղճի կեցվածքով եւ ոչ թե Նիկոլի զառանցանքները քննարկելով եւ ոչ թե քննարկելով այդ թափթփուկներից մեկին ԱՄՆ դեսպանը ուղարկում, թե դա մեզ ինչ հետարքիրա, թե թափթփուկները ինչով են զբաղված։ Մենք ունենք մի խնդիր, դա իրենք են, որ բռնազավթել են իշխանությունը 18 թվականին, այսօր տեսնում ենք նույն տեխնոլոգիան փորձում են կիրառել Ռուսաստան, անհաջողության են մատնում, որովհետեւ ռուսները տեսան, թե ինչ է լինում Ուկրաինայում եւ Հայաստանում։ Բոլորիս կոչ եմ անում մի բան, լինենք արժանապատիվ, արժանի մեր երեխեքին եւ զոհվածներին եւ ովքեր ասում փարք եկան տուն կամ գալու են տուն իրենց ծնողների մոտ, որոնք իրենց քաջությամբ, իրենց գործողություններով մեր զինվորականների, թե շարքային զինծառայող, թե գեներալ, որոնք կանխեցին տականքների պլանը 3-4 օրում ամբողջ ռազմաճակատը քանդել եւ Ստեփանակերտներ նվիրել թուրքերին, արժանի լինենք մեր երեխեքին։ Շնորհակալություն։